Maira Tursur Pechmeas Nihovanuner Kogorzog Izmirlian Gitabzhshkakan Kentroni Hertakan Batsdrneri Ore Banadzorum Er. Marzerum Aproh Bnakchutyan Anvchar Khorhtatvutyan Yev Buzhoknutyan Kazmakerpumə Hnaravor E Darnum Maira Tori Temeri Yev Kentroni Ghekavarutyan Hamateghj Jankerov. Gugaras Temi Arashnort Tsepu Arkhiepiskopos Chuljiane Voghchunelov Bzhishknerin Khosets Nranz Gortsi Karevorutyan Masin Yev Ashghatankayin Barehajogh Or Makhtets. Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում աղոթելուց հետո բժիշկներն անցան իրենց մասնագիտական պարտականություններին։ Վանաձորի թիվ 1 պոլիկլինիկայում վաղ առավոտից մարդիկ սպասում էին Երևանից եկող մասնագետներին։ Այսօր կան այնպիսի մասնագետներ, որոնք օրինակ թոքաբան, գաստրոէնտերոլոգ մեր մարզում չունենք, ու շատ ուրախ եմ, որ այսօր մեր հիվանդները այդ օգնությունը կստանան։ Դռների մոտ գոյացած հերթերից կարելի էր ենթադրել, որ աշխատանքային երկար և լարված օր է սպասվում բժիշկներին։ Սակայն ինչպես Տավուշում, այնպես էլ Վանաձորում, մասնագետներն իրենց այց ավարտեցին վերջին հիվանդին ընդունելուց հետո միայն։ Անվճար խորհրդատվություն և բուժօգնություն ստացավ մոտ 300 մարդ։ Աշխատանքի բնույթը նույնն է մնում։ Ուղղակի ավելի պարտավորված ես զգում, քանի որ դուրս ես գալիս արդեն քո հիմնական աշխատանքի վայրից, որոշապով լարված, թե ինչպես կընդունեն, ինչպիսի օգնություն կարող ենք ցույց տալ։ Անհրաժեշտության դեպքում Մայրաթորի հովանավորությամբ հիվանդների բուժումը կազմակերպվում է Իզմիրլյան բժշկական կենտրոնում։ Տեղեկացված են բոլոր մարզերում և մարզպետները, և քաղաքապետները, և առողջապահության վարչության պետերը, և բուժ հաստատությունների տնօրենները, սա ուղղակի համարվում է մարդասիրական ակցիա Իզմիրլյան բժշկական կենտրոնի կողմից։